Երեք Հայաստանի 9 համայնքում թիմ ընտրություններ էին, որոնցից 6-ում համամասնական ընտրակարգով, այսինքն համայնքի ղեկավար պաշտոնների համար պայքարում էին կուսակցությունները։ Նախնական տվյալներով իշխող թիմի քաղաքացիական պայմանագրի թեկնածուները հաղթել են ընդամենը 3 համայնքում՝ Տեղ, Տաթև և Դիլիջան։ Հայաստանի երկրորդ քաղաքում Գյումրիում ընտրողները նախապատվությունը տվել են Բալասանյան դաշինքին։ Երկրի ամենահարավում Մեղրիում հաղթել է հանրապետություն կուսակցությունը, որի ցուցակը գլխավորում է Բագրատ Զաքարյանը, Կորիսում քաղաքապետի փոփոխություն չի լինի, հաղթել է Արուշ Արուշանյանը իր համանուն դաշինքով։ Թիմ ընտրությունների ընթացքում նաև նախորդած օրերին ընտրախախտումների ահազանգեր են եղել մի քանի համայնքներից առաջատարը Գորիս համայնքներ։ Ահազանգողները հիմնականում մատնացույց են արել Արուշ Արուշանյանի կողմնակիցների խախտումները։ Ոստիկանությունը բերման է ենթարկել Արուշ Արուշանյան դաշինքի ավականու անդամի թեկնածուին ապախուզարկություն կատարել դաշինքի շտաբում։ Իրավապահները տեղեկություն էին ստացել, որ քաղաքապետի թեկնածուի հայրը Գագիկ Արուշանյանը ընտրակաշարք է բաժանել։ Բաց որոշման հարուցվելը ամսի 16-ին, խուզարկության թույլտվությունը տրվել է այսօր, և հիմա այս ընտրությունների թեժ պահին, որ հիմա ընտրություններ են գնում, եկել են խուզարկության։ Մեզ տվեցին որոշման օրինակը, որի հետ ծանոթացանք, դատարանի թույլտվությունը առկա է, հիմա սպասում են, որպեսզի խուզարկությունը կատարեն, որպեսզի գումարներ հայտնաբերեն այստեղից, ցուցակներ հայտնաբերեն գումարներ։ Անկախ դիտորդի տեղեկությունները եւս հաստատում են Արուշանյանի կողմնակիցների արատաձեռնությունը, բացի կաշարք բաժանելուց նրանք նաև ուղորդել են ընտրողներին, ընդ որում ուղորդողները եղել են համայնքապետարանի աշխատակիցներ։ Բավականին ճշգրիտ ահազանգ է, ճշգրիտ տեղով, ժամով, անձանցով եւ լավ, շատ մանրամասներ չասեմ քննությանը չխանգարելու համար։ Այ ուրիշ ահազանգեր էլ կան, որտեղ բացի այսօր ահազանգից կա նաև ահազանգ, որը մենք այսօր ենք ստացել, բայց այսօրվան չի վերաբերվում։ Այո, Գորիսում ընտրակաշարքի հետ կապված բոլոր ահազանգերը վերաբերում են Արուշ Արուշանյան դաշինքին։ Իսկ Տեղ համայնքում անկախ դիտորդը նկատել է ԿՊԱԿ-ների ակտիվություն, նրանք մեքենաներով ընտրողներ են տեղափոխել։ Տեղում առավոտվանից դիտարկվել է համատարած կերպով եւ լավ կազմակերպված ընտրողներին բերել տանելու պրոցեսը, ընդ որում բերում տանում էին քաղաքացիական պայմանագրի նախընտրական պաստառով ավտոմոբիլները։ Տեղական ինքնակառավարման մարմինների այս ընտրություններն աչքի են ընկել պասիվության բարձր տոկոսով։ 9 համայնքում ընտրություններին մասնակցել է ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների 33.23%-ը կամ 166.753 քաղաքացիներից 55.410-ը։ Ընտրական ակտիվությամբ առաջինը Տաթև համայնքն է, ավելի քան 62%, վերջինը Գյումրին 24%։ Ընդհանուր առմամբ այս անգամ կարծեք թե որոշակի պասիվություն է նկատվում, քիչ են գնում ընտրատեղամասերին, ինչով է բացատրվում։ Վստահություն չկա։ Որևէ քաղաքական ուժի դաշինքի նկատմամբ։ Տեհմի ներկա։ Տեհմի ինչ որ հավատում ենք, Փաշինյանն ենք հավատում։ Փաշինյանը պետք է դա ամեն ինչը բերի։ Մի տոչկի մելյուր ժողովրդը կոյերնի։ Գյումրիում ընտրախախտումների հաղորդումներից 4-ով նյութեր են նախապատրաստվում։ Ընդհանուր գրանցվել է 20 ահազանգ, որոնցից 15-ը դատախազությունը համարել է վերացական և ուղարկել ոստիկանություն՝ ստուգելու դրանց իսկությունը։ Ընտրական առերևույթ այս հանցանքների մեջ են ընտրակաշարքը, քարոշչությունը, քարոշչությանը մասնակցելու հարկադրանքը, լրագրողի մասնագիտական գործունեության խոչընդոտումը։ Հարավային Կովկասում և Կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի նորանշանակ հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինան այս շաբաթ կայցելի Հարավային Կովկաս։ Թվիտերյան իր միկրոբլոգում Կոլոմինան հայտնել է, որ կայցելի Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, ճանապարհ հարթելու Կովկասում ՆԱՏՕ-ի ներգրավվածության հետագա ամրապնդման համար։ Անամփերությամբ սպասում եմ հաջորդ շաբաթ Կովկաս կատարելիք իմ առաջին այցին, գրել է նա Թվիտերյան իր միկրոբլոգում։
Pentagonii ghecavare, Ucraina e Vrastan aițării jamână ca aitarari NATO-i bați tărnării masin, hait numen Pentagonii mamulii țarăițuniți. Lloyd Austin ait iercănării în coșcanii irakanasnel anrajești popohuțiunere, vorbezi în reanchirea vungstanan antamac țeluda și în China, sfață haitara ruțean meci. Pentagonii snaef havelele în vorageac țumen a iercănării suverenuțiane, volung cât năvumen rusacan agresie în ientarcvelu sahmanin. Գեղարքունիքի մարս ներխուժած ադրբեջանական զինված ուժերը կառուցել են մեծ ապաստարաններ, կուտակել են մեծ քանակությամբ վարելափայտ, բետոնապատել են իրենց դիրքեր տանող ճանապարհները։ Հայաստանի մարդիրավունքների պաշտպանի աշխատակազմի տվյալներով նրանց ակտիվությունը վերջին շրջանում շեշտակի աճել է։ Ավելին շարունակում են նոր ճանապարհների կառուցումը, դիրքերում հավելացրել են զինծառայողների քանակն ու սպառազինությունը։ Անընդհատ կատարում են դիրքային ամրացման և ինժեներական ակտիվ աշխատանքներ։ Նրանք ֆիզիկապես ներկա են հենց այն տարածքներում, որոնք պատկանում են Հայաստանի քաղաքացիներին, օրինական փաստը թղթերով հաստատված իրավունքներով։ Մարդիրավունքների պաշտպանի աշխատակազմից հայտնում են, որ այս տվյալները հաստատվել են հավաստի ապացույցներով և ստուգված են մի քանի աղբյուրներով։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը փաստացի ընդունել է, որ 2020 թվականի պատերազմը սկսել է ադրբեջանական կողմը։ Ֆիզուլի ներկայացուցիչների հետ հանդիպմանը նա ասել է. Բազմիցս դիմելով ադրբեջանցի ժողովրդին և նախկին տեղահանվածների հետ իմ հանդիպումների ժամանակ ես ասել եմ, մենք պետք է ամեն գնով ազատագրենք մեր հողերը։ Իսկ դեռ սեպտեմբերին նույն Ալիևը ազգային պաշտպանության ամսագրին տված հարցազրույցում պնդել էր, թե Հայաստանն է սանձազերծել պատերազմը։ Պաշտպանության նախարարն ինձ զեկուցեց, որ շփման գծում և որոշ բնակավայրերում մեր դիրքերի վրա Հայաստանը հրետանային կրակ է բացել, որոշվեց համաժեք պատասխան տալ և այդպիսով մենք մտանք պատերազմի մեջ, պատմել էր Ալիևը։ Ադրբեջանի ռազմական գերատեսչությունը հայտարարել է հակաօդային պաշտպանության ստորաբաժանումների վարժանքների մեկնարկի մասին։ Վարժանքների ընթացքում կիրառվելու են զենիթաարթիռային համալիրներ։ Մարտական հրաձգության նպատակը այդ համալիրների կառավարման կատարելագործումն է և մարտունակության բարձրացումը։ Ըստ սցենարի, զենիթաարթիռային համալիրները պետք է հայտնաբերեն և ոչնչացնեն պայմանական հակառակորդին։ Հաղորդվում է, որ վարժանքները պլանային են։ Ֆիզուլի օդանավակայանը միջազգային կարգավիճակ է ստացել, հաղորդում է ադրբեջանական ազալ պետական ավիափոխադրողը։ Օդային տրանսպորտի միջազգային ասոցիացիան այս օդանավակայանի համար հատկացրել է հատուկ երատար տարբերանշան, ավելի վաղ օդանավակայանը ճանաչվել էր նաև քաղաքացիական ավիացիայի միջազգային կազմակերպության կողմից։ Ադրբեջանի պաշտոնական աղբյուրների համաձայն Իլհամ Ալիևը հանձնարարել է առաջիկայում միջազգային օդանավակայաններ կառուցել նաև Զանգելանի և Լաչինի շրջաններում։ Իրանի մասնակցությամբ դեպի Եվրոպա թմրանյութերի փոխադրման մասին Ալիևի հայտարարությունը պաշտոնական Թեհրանը որակել է որպես սուտ մեղադրանք, որը հակասում է խոհեմությանը։ Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Ալի Շամխանին Թվիտերյան իր էջում գրել է. Հարևանության կանոններն անտեսել է և սուտ ու ապակառուցողական հայտարարությունները բարիդրացության և խոհեմության նշան չեն։ Անհնարին է մեղադրել մի երկրի, որին միջազգային հանրությունը ճանաչում է որպես թմրամիջոցների դեմ պայքարի հերոս։ Այդ մեղադրանքը միայն կվարկաբերի Բեկի մեղադրողին։ Շամխանի նաև խորհուրդ է տվել Ալիևին զգուշանալ սատանայի ծուղակներից։ Ադրբեջանի նախագահ հայ-իրանական նարկոգործարքի մասին խոսել էր ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի հեռավար նիստին, որևէ փաստ չի շատակելով այդ մեղադրանքի օգտին։ Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մոհամադ Բաղերին կայցելի Մոսկվա հանդիպելու Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի հետ, այցի նպատակը երկկողմ ռազմական գործակցության զարգացումն է։ Իրանական իրնապետական լրատվական գործակալության փոխանցմամբ կողմերը քննարկելու են Իրանի և Ռուսաստանի համագործակցությունը պաշտպանական և ռազմական ոլորտում, ահաբեկչության դեմ պայքարը և տարածաշրջանային ու միջազգային զարգացումները։ Այսի ժամկետը դեռևս չի հստակեցվում։ ՀՅԴ-ի Արևմտյան Ամերիկայի կենտրոնական կոմիտեն հոկտեմբերի 9-ին և 10-ին կազմակերպել էր կուսակցական ժողով, որին մասնակցել են ավելի քան 150 անդամներ։ Ամփոփիչ հայտարարության մեջ ժողովը բավական խիստ է արտահայտվել հայաստանցի ընկերների հասցեին։ Ըստ ժողովականների, նրանք անցած 10 տասնամյակների ընթացքում համակերպվելով Հայաստանի քրեա օլիգարխիկ իշխանությունների հետ, դաշնակցությանը մատնել են գաղափարական կորստի վտանգին, կուսակցության վարկանիշը հասցրել նվազագույն մակարդակի։ Այս միտումների բացասական
հետազդեցությունը ժողովը նկատել է նաև կուսակցական ներքին կյանքի վրա, հաստելով, որ ղեկավարները գործում են ըստ իրենց անձնական ու քաղաքական նպատակահարմարությունների և ոտնակոխելով կուսակցության կանոնակարգային սկզբունքները կամայական տնօրինումներով հարվածում են կազմակերպական միասնությանը։ Անդրադառնալով քաղաքական դաշտում դաշնակցության դիրքավորմանը, ժողովը դարձյալ մատնանշել է հակասություն ներքին ցեցերից երկիրը ազատագրելու հոյդայի հանձնառության և գործողությունների միջև, հատկապես անընդունելի է գործողությունը քաղաքական ուժերի հետ, որոնք կասկածի տակ են դնում մեր պետականության անկախությունը բացարձակ արժեք համարելու հանգամանքը, հայտարարել է ժողովը, փաստացի մերժելով Միութենական պետության հեռանկարը չբացառող Ռոբերտ Քոչարյանի հետ գործակցությունը։ Հայազգային կոնգրեսը կոչ է անում կառավարությանը Վանո Սիրադեղյանին հուղարկավորել Կոմիտասի անվան Պանթեոնում, որպես հիմնավորում կուսակցություն հիշեցրել է Վանո Սիրադեղյանի կարևոր ծառայությունները գրականության և պետական կառավարման ասպարեզում։ Ժամանակն է վերականգնելու պատմական արդարությունը, ասված է ՀԱԿ-ի հայտարարության մեջ։ Վանո Սիրադեղյանը, որը 2000 թվականից հեռացել էր երկրից, մահացել է վտարանդության մեջ հոկտեմբերի 15-ին, 75 տարեկան հասակում։